Բարև ձեզ սիրելի ընկերներ, մենք ինչպես խոստացանք հեռարձակում ենք ուղիղ սկսում մեր սահմանապահ գյուղերից մեկից։ Մի խումբ հայրենադարձներով որոշեցինք սկսել այս նախաձեռնությունը սահման strong hashtag-ով, որի հիմնական նպատակն է աջակցել մեր սահմանապահ գյուղերին, բոլորդ քաջ տեղյակ եք, որ հուլիսին մեր արևելյան հարևան աջակցությամբ գործողություն ենք սկսել մեր սահմանում, մեր զինվորները եւ զինված ուժերը փայլուն կատարեցին իրենց գործը, սահմանապահ գյուղերում ապրող մեր բնակիչները նույնպես դրսևորեցին քաջությունը, սակայն մեզ պետք է ավելի ամուր կանգնել հողի վրա եւ մեզ մեր բոլոր ընկերներին կոչ եմ անում, թե Հայաստանում ապրող, թե Սփյուռքում ապրող միանալ մեր նախաձեռնությանը եւ աջակցել նրան, որպեսզի մեր սահմանապահ գյուղերի բնակչությունը, ժողովուրդը էլ ավելի ապահով իրենց զգա եւ շարունակի ապրել եւ արարել ամբողջ Հայաստանի տարածքում, հատկապես սահմանապահ տարածքներում, որպեսզի շատ երկար չխոսեմ, ուզում եմ մենակ մի բան ասել, որ մենք պատրաստ ենք ընդունել եւ պատասխանել ձեր հարցերին, այդ հարցերը կարող եք ուղղել թե հայերեն, թե ռուսերեն, թե անգլերեն, մենք այն լեզվով ինչով որ դուք հարց գտաք, անպայման կպատասխանենք, որպեսզի այդ պատասխանը ձեզ համար հասկանալի լինի եւ ուզում եմ խոսքը փոխանցել Թավուշի մարզպետին, պարոն Չովանյանին, որպեսզի ինքը ընդհանուր նկարագրի իրավիճակը եւ ինչպիսի կարիքներ կան այսօր եւ մենք ինչպես կարող ենք աջակից լինել։ Այո ջան, համեցեք, խոսքը ձեզ փոխանցեմ։ Բարև ձեզ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս առիթի եւ հնարավորության համար եւ կարևոր է իրականում նմանատիպ հարթակներում այս թեմայի քննարկումը, ինչու առիթ եմ ունեցել նաեւ ասելու, որ ցավոք սրտի շատ ժամանակ մենք սահմանին մեր կարևորագույն թեմաներից մեկին, մեր անվտանգությանը, որը վերաբերում է ոչ միայն սահմանապահ գյուղերին, ոչ միայն Տավուշին, ոչ միայն Հայաստանի Հանրապետության անվտանգության, այլև համայն հայության անվտանգությանը, ցավոք սրտի մենք այդ հարցերին վերաբերում ենք ավելի շատ ռազմական գործողությունների ժամանակ եւ շատ ավելի կարեւոր է այս թեմաները քննարկման առարկա դառնան, հատկապես երբ որ խաղաղ է, երբ որ պատերազմ չկա, եւ դրա համար ողջունում եմ եւ ուզում եմ, որպեսզի իսկապես այս վարքագիծը ավելի խաղաղ պայմաններում իսկապես դառնա սովորություն։ Շնորհակալություն բոլորին։ Ուրեմն բոլորս տեղյակ ենք այս տարվա հուլիսի 12-ին սկսվեցին մարտական գործողություններ Հայաստանի Հանրապետության հյուսիսարևելյան սահմանի վրա, որի շրջանակներում հրետակոծվեցին սահմանապահ մի շարք գյուղեր, հատկապես այդ հրետակոծություններից տուժեցին Այգեպար, Ներքին Կարմիրախտյուր, Չինարի գյուղերը, հրետակոծվեցին նաև Մովսես, Տավուշ գյուղերը, Բերդ քաղաքը, որը 1994 թվականից սկսած չէր հրետակոծվել։ Այսինքն ըստ էության որոշ առումով երկարատև, այսինքն զինադադարից հետո մենք աննախադեպ իրավիճակ ունեցանք, հատկապես Բերդի հրետակոծման արձանագրումը ունենալով։ Դրա արդյունքում 150-ից ավելի արկեր պայթեցին միայն բնակավայրերում։ Բարեբախտաբար չունեցանք զոհեր քաղաքացիական բնակչության մեջ, ունեցանք մեկ վիրավոր Չինարի գյուղում, ցավոք սրտի ունեցանք զոհեր զինվորականների մեջ։ Եվ այս արձանագրումը, որ մեր գյուղերում մենք ունեցանք զոհեր, խոսում է իրականում մեր քաղաքապաշտպանության համակարգի եւ բնակչության ուրեմն անվտանգային մշակույթի մասին եւ դրա համար մենք արտական ենք նաեւ այն աշխատանքներին, որոնք որ նախորդ շրջանում իրականացվել են մեր սահմանապահ գյուղերի եւ սահմանի անվտանգային համակարգերի կարգավորման ուղղությամբ, այդ թվում ապաստարանների կառուցման առումով։ Այսօր իհարկե մենք ավելի շատ օգտվում ենք մեր բնակիչները օգտվել են տնային ապաստարաններից, այսինքն դրանք նկուղներ են, որտեղ որ գուցե շատ նվազագույն պայմաններ կան կենսապահովման, բայց այնուամենայնիվ այդ նկուղները պաշտպանեցին մեր բնակիչներին։
որտեղ 150 արկերից գրեթե ոչ մեկը ըստ էության նպատակին չի հասել։ Ավերվել են շուրջ 100 շինություններ, ենթակառուցվածքներ, որոնց մի մասը արդեն վերականգնված է, առաջնահերթ վերականգնվել են ենթակառուցվածքները, գազատարեր, էլեկտրասնուցման համակարգեր, ջրատարեր, որպեսզի մեր բնակիչները գյուղերում ապրող կենսապահովման խնդիրներ չունենան։ Այժմ մեծ թափով իրականանում է ավերված տների, հրետակոծված տների վերականգնման աշխատանքները, այն տները, որոնք որ չեն համապատասխանի նվազագույն չափ վերականգնման չափանիշներին, դրանց փոխարեն կկառուցվեն նորերը եւ կտրամադրվեն մեր բնակիչներին։ Այս ծրագիրը ամբողջությամբ իրականացվում է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից։ Զուգահեռաբար իրականացվում են ուրեմն դրամահավաքի տարբեր ծրագրեր, տարբեր ֆորմատներով, եւ մենք ուրախ ենք նաեւ Վերադարձ Հայաստան համայնքի միանալը այս նախաձեռնությանը։ Մենք այս ընթացքում ուսումնասիրել ենք եւ զոնավորել ենք ապաստարանների մասով բոլոր բնակավայրերում, ուրեմն մենք ունենանք հիմնականում 3 տիպի ապաստարաններ։ Առաջինը կլինեն դրանք հանրային շենքերի նկուղները, երկրորդը կլինեն թաղամասային ապաստարաններ, որոնք որ կլինեն էլի ուրեմն հնարավորինս բարենպաստ այն տներում, բնակարաններում, որտեղ որ կան այդպիսի հնարավորություններ, որտեղ նախատեսված է, որ պետք է լինի առնվազն ամենաշատը, այսինքն 150 մետր շարավիղ ցանկացած այլ տնից, որպեսզի մեր բնակիչները հնարավորություն ունենան պատասխանելու անհրաժեշտության դեպքում, եւ այն թաղամասերում եւ այն վայրերում, որտեղ որ հնարավոր չի լինի ներտնային ապաստարաններ կառուցելու, կտրվեն մոբիլ ապաստարաններ, որի արժեքը $15,000 է, եւ մենք այս առումով արդեն մի շարք ապաստարանների համար դրամահավաք իրականացրել ենք եւ այդ գործընթացը պետք է շարունակվի, որովհետեւ Տավուշում կան 42 սահմանամերձ գյուղեր եւ եթե ուզում եք ճիշտ իմանալ, իրականում այս մշակույթը ոչ միայն պետք է վերաբերի սահմանամերձ գյուղերին, այլ պետք է վերաբերի բոլոր բնակավայրերին, որտեղ հատկապես վերջին պատերազմական գործողությունները եւ այնտեղ անօթաչու թռչող սարքերի օգտագործումը ցույց տվեցին, որ մենք ապահով բնակավայր ըստ էության չունենք, առավել եւս Տավուշի մարզում, որտեղ նույն Իջևանը սահմանից գտնվում է ընդամենը 10-15 կիլոմետր ուղիղ հեռավորության վրա եւ խոցելի է շատ ուրեմն թշնամու շատ հրաձիգ ուրեմն սարքավորումների կողմից, ել չեմ խոսում նորից եմ ասում անօթաչու թռչող սարքերի կողմից։ Այնպես որ սա կենսական անհրաժեշտություն ունեցող նախաձեռնություն եւ ծրագիր է եւ ամփոփելով այս թեման ասեմ, որ մենք այսօր արդեն այս ստանդարտը մտցրել ենք մեր քաղաքաշինական նորմերի մեջ եւ Տավուշի մարզում այլևս չի կառուցվելու որևէ շինություն, հատկապես հանրային շինություն, որը չպետք է ունենա, որը չի ունենա ապաստարան եւ մենք առաջարկություն արդեն արել ենք, որպեսզի այս շինարարական նորմը լինի եւ գործի ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Չոբանյան։ Ինչ խոսքը փոխանցել Բագրատ Սրբազյանին, ուզում եմ նաեւ կոչ անել մեր բոլոր ընկերներին կիսվել այս ուղիղ վերահրցակման լինքով, որպեսզի հնարավորինս ավելի շատ մեր հայրենակիցներ կարողանան լսել, մասնակցել, միանալ, ինչպես նաև հարցեր տալ մեզ, սիրով կպատասխանենք այդ հարցերին։ Նորից ուզում եմ նաև նշել, որ մենք միակ խումբը չենք, որ փորձում ենք աջակցել այս կարևոր հարցում, կան տարբեր նաև ուրիշ նախաձեռնողներ, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Սա այն դաշտն է, որտեղ որ ինչքան ավելի շատ նախաձեռնողներ լինեն, ինչքան շատ ավելի մարդ մասնակցեն, այդքան ավելի լավ կլինի, իհարկե միանշանակ կարևոր է, որպեսզի բոլոր գործողությունները համակարգված լինեն եւ համաձայնեցված լինեն Թավուշի մարզպետարանի հետ, ինչպես նաեւ այլ գերատեսչությունների եւ կարևորագույն մարմինների, պետական մարմինների հետ, որպեսզի մենք հասնենք մաքսիմալ արդյունավետությանը եւ հասնենք մեր նպատակին։ Բագրատ Սրբազյան, խնդրում եմ ձեզ ունենալ խոսքը փոխանցում եմ ձեզ։ Ձայնը միացած չէ։ Անջատված է, մենք ձեզ չենք լսում, այո։
Այո, Վարդան ջան, շնորհակալություն նախ այս հնարավորության համար, այս առիթի համար։ Այս վերջին օրերին մենք անընդհատ առիթ ունեցել ենք խոսելու այս թեմայով, գրեթե տողերը նույնն են, պատգամները նույնն են։ Ես հիմնական իմաստով կուզեմ պարզապես ասել, որ պարոն մարզպետը ամեն ինչ նշեց, թե ինչ ուղղություններ են գոյություն ունեն։ Ես ավելի կուզեմ շատ քիչ, շատ կարճ երկու տողով խոսել մոտեցումների մասին, այնուհետև նաև բնականաբար խոսել, թե հիմնական մեծ առումով մեր պատգամը կամ խոսքը ինչին է վերաբերում ընդհանրապես, որովհետև մեզ թվում է, որ հստակ է ամեն ինչ, բայց ի վերջո մենք շատ կարիք ունենք հստակեցնելու եւ շեշտադրումները ճիշտ կատարելու։ Ինչպես ասացի, պարոն մարզպետը արդեն նշեց այն բոլոր ծրագրերի ուղղությունների մասին, որ իր գլխավորությամբ մեր վարչական քաղաքական ղեկավարությունը ցանկանում է ներդնել եւ արդեն քանի տարի է, մոտ 4 տարի է, որ մենք Պահապան հիմնադրամի հետ զբաղվում ենք հատկապես ապաստարանների խնդրով, ապաստարաններ, որոնք կոչել են խաղաթաքստոցներ, playground shelters, այսպես խաղաթաքստոցներ, որոնք թե հոգեբանական առումով եւ թե անվտանգության առումով ապահովություն կունենան, երբ հոգեբանական առումով այն իմաստով, որ այդ իրավիճակում գտնվող հատկապես մեր երեխաները կկարողանան պաշտպանված լինել եւ նաեւ միևնույն ժամանակ այնպիսի միջավայրում ապրել, գոնե այդ մի քանի ժամերը կրակոցների ներքո չզգալ դրսում տեղի ունեցողը։ Դրանք շատ կանոնավոր, կարող եմ ասել մոդելային խաղաթաքստոցներ են, ապաստարաններ են։ Խաղաթաքստոց ենք դրել շատ գեղեցիկ անունով, որպեսզի նաեւ այդ մանկական երեխայական զգացումը փոխանցի։ Բայց այս վերջի դեպքերը եւս առավել շեշտեցին անհրաժեշտությունը հիմնական հանրային ապաստարաններ ունենալու գաղափարը։ Եվ արդեն պարոն մարզպետն էլ ասաց, ոչ միայն առանձին ապաստարաններ, այլ նաև շենքերը, բնակարաններ իրենք կարողանան ապաստարաններ ունենալ։ Սա կենսական անհրաժեշտություն է մեզ համար, կենսական անհրաժեշտություն է եւ միևնույն ժամանակ ուզում եմ ասել, որ Տավուշում իմ կարծիքով խնդիրները պետք է համալիր լուծումներ ունենան, համալիր մոտեցումներ։ Մենք Փառք Աստծո, որ որոշակի ինսենտիվներ ունենք այստեղ, ունենք շատ որոշակի առավելություններ գործարարական իմաստով նաև, եւ կարող են մարդիկ գալ, իրենց գործը դնել եւ թաքսերից, այդ հարկերից եւ այլն որոշակի արտոնություններ ունենալ։ Սա շատ կարևոր հանգամանք է, որ այո, խաղաղության թե պատերազմի պայմաններում կյանքի շարունակականությունը կա եւ պետք է դա ներդրվի։ Եվ ես հրավիրում եմ, կոչ եմ անում մեր բոլոր գործարարներին, բոլոր մեծ ու փոքր հնարավորություն ունեցողներին, որոնց կյանքից չի կտրվելու բնականաբար, ոչ մի ձևով իրենք չեն զրկվելու, այլ իրենք շահելու են մեծավ մասամբ, թե նյութապես են շահելու, թե հոգեպես են շահելու, բոլոր առումներով են շահելու։ Ուրեմն ուզում եմ ասել, որ սահմանը ոչ միայն կրակոցների ժամանակ է սահման, այլ սահմանը ընդհանրապես գոյություն ունի, անկախ նրանից մենք լայն իմաստով կանդրադառնանք, թե չենք անդրադառնա, այդ սահմանը գոյություն ունի եւ այնտեղ գոյություն ունի սահմանապահ ժողովուրդ, այդ սահմանի վրա բնակվող ժողովուրդ կա։ Սա ամենակարևոր ցուցիչն է, որ մենք կարողանանք անդրադառնալ, հասկանալ, որ մեր գործը մարդու հետ է, մարդիկ, որոնք ապրում են այնտեղ։ Մենք կարող է Repat Armenia-ի այս ամբողջ շրջագծից ներս մենք կարող ենք ունենանք մարդիկ, որոնք ապրում են աշխարհի տարբեր անկյուններում եւ երևի թե նաեւ չզգան այն ապրումներն ու զգացումները, որ ունենում են սահմանապահ ժողովուրդը, մեծերը եւ փոքրերը։ Երբ երեխատ գնում է դպրոց առավոտյան, դու չգիտես կհասնի նա դպրոց, թե չի հասնի դպրոց, որովհետեւ ուղակի թշնամական կրակակետ կա այդ գյուղի վրա կախված։ Երբ տարեց մարդը գնում է կամ
գյուղացին գնում է դաշտ մշակություն անելու, չգիտես տուն կվերադառնա թե չի վերադառնա, որովհետև այդ կրակոցը կախված է այնտեղ գլխին։ Երբ պարկում են ննջելու գիշերը ընտանիքով, չգիտեն առավոտյան կարթնանան թե չեն արթնանա։ Եվ սա կարևոր զգացում է, որ ես ուզում եմ, որ յուրաքանչյուր մարդ ապրի եւ զգա, հերրու չմնա։ Հետևաբար մենք միշտ ասել ենք, սահմանը ոչ միայն պատկանում է այստեղ local Տավուշի տեղական ժողովրդին եւ ոչ միայն Հայաստանի Հանրապետությանը, այլև բոլոր այն հայ համայնքներին, գաղութներին, գաղթօջախներին, ովքեր ապրում են, ովքեր զգացումն ունեն իրենց ինքնության եւ հայության աշխարհի բոլոր քաղաքներում։ Հետևաբար իմ խնդրանքն է, որ իրենք բոլորը այս նաեւ վեբինարի միջոցով մեր սիրելի հայրենակիցները զգան, որ իրենք եւս սահմանապահ են եւ իրենց կյանքն է։ Եթե մի փամփուշտ գալիս է մի երեխայի վրա, այդ փամփուշտը մտնում է նաեւ Ավստրալիայում Սիդնեյում ապրող հայումը ընտանիքից ներս։ Հետևաբար իմ խնդրանքն է, որ նաեւ այս լույսի ներքո նայեք։ Շնորհակալություն այս շատ կարևոր ծրագրին աջակցության համար։ Բագրատ, շատ շնորհակալ եմ ձեր խոսքի համար, անկեղծ ասած, ես շաքարվեցինք մենք այստեղ նստած։ Եվ իրոք ամբողջությամբ կիսում ենք ձեր ասածը, իրոք անվտանգությունը բոլոր մարդկանց, ազգությամբ հայերին, ովքեր որ ապրում են Հայաստանից դուրս, անցնում է հենց այստեղ, եւ բոլորս պետք է անհատապես հասկանանք, որ աջակցելով այս եւ այլ նախագծերին, մենք ապահովում ենք մեր անվտանգությանը, կապ չունի թե որտեղ ենք մենք ապրում։ Եթե մենք որպես ժողովուրդ այդ վճռական մենակ գաղափարով ապրենք եւ հասկանանք, որ մենք պետք է դեր կանգնենք եւ ինչքան ավելի շատ ռիսկ իր վրա պատրաստ վերցնել մեր քաղաքացին, այդքան ավելի մեծ աջակցություն պետք է ստանա, ապա մենք իմ կարծիքով բոլոր խնդիրները, որ կանգնած են մեր ազգի առաջ, կարող ենք լուծել։ Խոսք ուզում եմ փոխանցել Ջորջին Տապակյան, նորից կոչ եմ անում մարդկանց կիսվել live-ով, որ հնարավորինս շատ մարդ տեսնի։ Նաեւ քանի որ մենք ունենք շատ մեծ սպյուրք, պետք է հաշվի առնենք, որ մեր սպյուրքը խոսում է տարբեր լեզուներով եւ բնականաբար, որպեսզի հասկանալի լինի, մենք պետք է նաեւ որոշ մասամբ խոսենք անգլերեն եւ ռուսերեն, առնվազն գոնե այդ երկու լեզվով։ Այդ պատճառով ես Ջորջին խնդրեմ նաեւ, որպեսզի ինքը անցնի անգլերենի եւ մեր մասնակիցները խնդրում եմ կոչ եմ անում նաեւ բոլորին հարցեր եթե ունեք տվեք, որպեսզի մենք կարողանանք այդ հարցերին պատասխանել։ Շնորհակալություն Ջորջ, համեցեք։ Good evening, everybody who is joining us right now, and good evening to everybody who will watch the recorded version of this event. We are currently located in Tavush. Actually, we are less than 2 kilometers away from the border. This is a person initiative. This is a person initiative by a couple of repats through Repat Armenia to support Tavush. Apart from the fact that Tavush is on the border, it's also the basis of the security of the Republic of Armenia. We have a lot of villages which are on the border, and we've been doing a lot of projects in these villages in the past 20 years regarding economic development and the security of the population. Today, I'm representing Bahaban Foundation, which has been active in the past 4 years in building safe rooms, protection walls, and underground shelters for schools and kindergartens. So what happened recently was we always had shooting and firing across the border. What happened recently on the 12th of July, we had almost wide-scale operations in a particular area in Shamshadin, which is very close from here. We had, unfortunately, the enemy used artillery and combat drones against the population. We had around 150 shells shot towards civilian neighborhoods. And luckily, we only had one injured civilian in Chinari village who is in a good health right now. But unfortunately, we had around six members from the military martyred, and we had around 15 injured. Now, apart from these losses, we had more than 100 houses which were damaged.
We had some schools and kindergartens also damaged. So that's how the initiative started. Now, I would like to point to a very, very important detail here. I've been in Armenia for the past 10 years, and this is the first time I see a very well coordinated effort between the government, the church, and the private NGOs. And this is thanks to Mr. Chobanyan, who has joined us now. He's been busy since the first night, actually, 12th of July, to coordinate all these efforts. So all the support and all the financial support and the moral support goes to the people who need that. Currently, we have 3 directions which need support. There is the housing, the reconstruction, and the renovation of the houses. As I said, there are around 100 houses. And the governor decided to take care of that by public funds. This morning we were in Aykebar and in Nerkin Garmirahpur, and we saw that the construction has already started with a very high and very quick, actually very speedy temps. This is something also I haven't seen in Tavush for the past 10 years. The second important point are the underground bunkers for the civilian population. As I said, we have past experience in building those bunkers under schools and kindergartens. Now we are increasing the numbers because we saw that in the past aggression, artillery is being used, not only direct firing, which is very dangerous for the population. And the third direction is the economic development, which is done parallel to all this work, and it will be announced slowly to the donor organizations. Today, the fundraising that we are doing is for a specific underground bunker in a village nearby, which was heavily damaged during this past 4 days. And I would like to thank everybody who has donated. This is very important for us. And one last statement, what our bishop said, I will try to say it in English because he said it perfectly. The border villages of Tavush are our front line. They are protecting our border, not only our border, also our republic, next to our soldiers. So I believe that every Armenian citizen and every Armenian in Armenia and diaspora has the minimum obligation to support these villages. So again, thank you for everybody who's supporting this initiative. Հրաչ, ոսկ ուզում եմ քեզ փոխանցել։ Բարև ձեզ բոլորին, չեմ բարևներ, Tavush ենք գտնվենք ձեր հետ։ Նախ եւ առաջ ուզեմ ասել շնորհակալություն, շատ բաներ կա գրքնելիք չպիտի գրքնեմ, ինչ որ բոլորը ասած են։ Շնորհակալություն կուզեմ հայտնել բոլոր անոնց, որոնց ես անձամբ կապվեցա եւ իրենք ամենաշատը շատ ողջավորված ձևով այս աշխատանքի միացան։ Մեր նպատակը այստեղ մեկ է, այստեղվա բնակչությունը կուզենք ավելի ապահով լան։ Հիմա ուսումնասիրություններ եղած են եւ որոշված է, որ բանկերների շելտերներու միջոցով ժողովրդին պիտի գտնանք ավելի ապահով տեղ զգան, եթե ֆիզիկապես լան։ Նպատակը երկար նպատակ է, այսինքն ասի չի բադայր մինակ, որովհետև մի քանի օր առաջ մեր վրան գրագեցին, դարձավ վիճակը, մենք շատ բարձ գտեսնենք, կարծեմ բոլորը կհամաձայնեն այստեղ, որ ասի շատ երկար գրիվ է, ասոր համար մենք պետք է միշտ պատրաստ լանք, եւ այս աշխատանքը ինչ որ այսօր ներդրում գնենք, որ այդպես չէ, որ ինչ որ գուտակ, ինչ որ մենք կօգնենք, մեկ տարվա, երկու տարվա համար է։ Ասի երկար տարիներ պիտի ծառայե եւ շատ ուրախ եմ, որ բոլորը գաչակցիկ կոր, մեզի կմիանաք կոր, այսօր որևէ հարց որ ունենաք, խնդրեմ արիտ է հարցնելու, հասկետ վերջագրնական շուշտ, բայց հիմա ալ գրնակ ղրգել ձեր հարցերը, անկրենով ալ եթե լա ես կտամ պատասխանել,
արևմտաերենով արի է գլա պատասխանեմ։ Շնորհակալություն։ Հրաչյան, ես նույնպես փորձեմ հիմա նաև դիմել Ռուսաստանում ապրող եւ ոչ միայն Ռուսաստանում, ռուսալեզու ապրող իմ հայրենակիցներին ռուսերենով, որպեսզի հնարավորինս ավելի շատ մարդ տեղյակ լինի մեր նախաձեռնության մասին եւ մասնակցի։ Дорогие друзья, я хочу обратиться к русскоязычным армянам, которые проживают в России, в Украине и в многих других странах мира. Я думаю, в июле месяце мы все стали свидетелями не только того, как блестяще наша армия выполнила поставленные задачи, и как блестяще наш народ отстоял и продолжает жить, творить на территории Армении, в приграничных селах. Но также надо поблагодарить наших врагов, потому что для некоторых из наших соотечественников, у которых были иллюзии, они испарились, потому что мы видели, что агрессия выходит далеко за пределы Республики Армения и Арцаха. Мы увидели также то, что эта агрессия уже физическая, экономическая идет в ряде стран. Ее поддерживает не только Азербайджан, но и Турция. Соответственно, спасибо им за то, что они помогают нам объединиться. Но надо переходить от абрикосового единения к более серьезным вещам. Мы увидели также то, что наша диаспора может сплачиваться, может самоорганизовываться очень быстро и эффективно, но надо переходить к долгосрочным, серьезным программам, проектам, которые укрепят нашу государственность. Баграт Сепазан очень правильно отметил, что безопасность сел в Тавуше – это безопасность в семье каждого из вас, кто пребывает в Москве, в Лос-Анджелесе, в Киеве, в Астане, где угодно, потому что эта безопасность касается нас всех. Если мы с этим подходом будем относиться к делу, если мы сможем решить проблемы безопасности сельчан и жителей приграничных территорий, то в свою очередь они также помогут нам и с точки зрения безопасности нашей и в Армении за пределами, и также с точки зрения сохранения армянской идентичности. Потому что, в общем-то, я думаю, что сегодня не только Армения становится одной из причин сохранения армянской идентичности в диаспоре, но и армянской армии и те люди, которые живут на границе. Давайте мы вместе присоединимся к инициативе. Если у вас есть желание создать свою собственную инициативу, абсолютно это дело приветствуется. Чем больше будет инициатив, тем больше. У всех у нас есть свои друзья и те, которые следят за нашей деятельностью. Единственное, что я очень прошу тех, кто будет работать, свои инициативы согласовывать с Марспетараном Тавуша и соответствующими государственными органами, чтобы эти программы были эффективны, чтобы не было накладок, да, чтобы мы одну и ту же работу не проводили и делали это так, как необходимо делать. Слава Богу, в последнее время, Джордж тоже обозначил, координация различных структур, государственных, негосударственных, работает намного лучше, по крайней мере, по участию Тавуша это точно можно сказать. И давайте мы все включимся в это дело, потому что оно касается абсолютно всех из нас. И тех, кто репатриировался в Армению и живет в Ереване, и для тех, которые еще не репатриировались и не планируют репатриироваться в Армению. Подключайтесь к нашей инициативе, наш хэштег #SahmanStrong. Мы собираемся собрать средства на создание серии бомбоубежищ или бункеров в приграничных селах. Их количество, которое необходимо, исчисляется десятками, ну, даже, можно сказать, сотнями в будущем. И я думаю, что это благое дело, которое будет иметь системный результат и повысит ощущение безопасности не только у людей, которые живут на границе, но у нас, которые живут чуть подальше от границы, или у тех, кто живут за пределами Армении. Пока вопросы еще не поступили, я хотел бы снова передать слово кому-нибудь из наших участников, если есть что-то добавить. Խնդրում եմ, եթե հարցերին, եթե ուզում եք ինչ-որ մի ասպեկտին անդրադառնալ, միջև մենք ստանանք որևէ հարց, համեցեք։ Հա, ես սիրով կանդրադառնամ, հաշվի առնելով աուդիտորիան, գուցե այս մասը ես անդրադառնամ ռուսերեն, չգիտեմ, եթե իսկապես աուդիտորիան այդպիսին երեք կարիք ունի։ Июльская война, ну, так мы обозначаем вот те дни, которые были у нас за второй половину июля, не сильно изменила наши планы, за исключением того, что она подтвердила актуальность этих планов. То есть те проекты, те приоритеты, о которых мы сейчас говорим и будем говорить,
И то, что вот эти планы и приоритеты, мы решили, что это приоритеты для нас после войны. Это были приоритетами и до войны. Просто мы должны быть более радикальными в отношении сроков наших проектов, касающихся укрепления пограничных общин и населения, проживающего там. Это самый важный способ повысить безопасность приграничных сел, а также безопасность нашей страны. Развитие жизненно важной инфраструктуры или жизненно важных инфраструктур, таких как, например, развитие окружающей среды, водоснабжение, ирригационные системы, вдобавок вот тем проектам, о которых мы уже сказали, улучшение вообще условий жизни людей, которые проживают на границе. То есть вот эти все вопросы, может быть, косвенно относятся к безопасности нашей страны и наших границ, но это самые важные вопросы, которые мы должны решить. И мы, соответственно, в последние годы занимаемся этим. Я уже сказал, что сейчас мы делаем ремонт или реконструкцию разрушенных домов, которые делаются силами государства. Есть и другой вопрос, который касается жилья и жилищных проектов. Дело в том, что в этих селах у нас нет соответствующих проектов, которые очень важны, чтобы эти люди продолжали жить там. Это один из самых больших проблем, которые у нас есть в приграничных деревнях, которые необходимо срочно решить, который является представлением жилья молодым семьям, которые будут держать, и вот это представление будет держать этих людей в деревне. Необходимы специальные проекты, в рамках которых мы можем полностью или частично взять на себя покупку этих квартир или домов, которые находятся в этих деревнях. В основном, конечно, домов. Например, в Агепаре есть и квартиры, потому что в свое время вот этот населенный пункт был не деревня, а назывался, по-моему, деревня городского типа или типа того. Да? Кстати, в этих деревнях есть сотни домов, где люди больше не живут. То есть это закрытые двери, и эти дома разрушаются, и мы предлагаем, у нас есть, то есть уже развивается такой проект покупки этих домов, отремонтировать их, и если возможно, передать их молодым семьям, особенно вот семьям, чьи мужья военные, работают военными, потому что это тоже очень распространено в Тавуше. Средняя стоимость этих домов составляет от 5 до 10 тысяч долларов. И, конечно, я уже сказал, системы обеспечения питьевой воды и реализация ирригационных проектов, которые тоже имеют большое стратегическое значение, потому что основные объемы наших водохранилищ мы не можем использовать, так как они находятся в нижних отраслях и пригранично, и в основном вот эти воды использует Азербайджан. Поэтому у нас есть проекты установки насосных станций, использования этих водных объемов. И этим мы не только значительно укрепим экономически и стратегически Армению, но и ослабим Азербайджан. Вот это тоже вот вдобавок к тому, что я уже сказал, я бы хотел, чтобы мы подумали об этом тоже. Есть очень много таких проектов, которые мы должны реализовать в наших селах, в нашем регионе, в нашей стране.
потому что это основная направленность, чем мы можем обеспечить реальную безопасность людей, которые живут там, реальную безопасность нашей страны. Спасибо. Спасибо большое, господин Чոբանյան։ Անցնեմ նորից հայերենի, նորից ուշադրացնեմ, որ քանի որ մեզ դիտում են հայրենակիցները շատ տարբեր երկրներից եւ միայն հայերեն են խոսում, արևմտային կամ արևելայերեն կամ անգլերեն կամ ռուսերեն, դրա համար մենք ստիպված ենք, այսպես ասած, լեզուները փոխել եւ հնարավորինս մաչելի դարձնել այս մեր քննարկումը տարբեր մասնակիցների։ Մենք հարցեր ենք ստանում տարբեր լեզուներով եւ ես այդ հարցերին կհնչեցնեմ այն լեզվով, որ մենք ստացել ենք եւ բնականաբար պատասխանը կլինի նույնպես այդ լեզվով։ Դրա համար խնդրում եմ մի մտածեք, եթե լսում եք այդ ամենը ոչ միայն հայերեն, այլ նաեւ ռուսերեն կամ անգլերեն։ Մեկ րոպե, առաջի հարցը, որ մենք ստացել ենք, վերաբերում է բունկերներին, այսինքն եւ մեկ վարքան Would you be so kind to share some details on bunkers design, functionality and capacity? How many people can it allocate? George, kes պատասխանել, եթե հնարավոր է նույնպես անգլերեն։ Regarding the bunkers, definitely we cannot share any information on the design. That's for very clear reasons. I can only say that the bunker is fully manufactured in Armenia. It has all the conditions for people to live there for almost 24 hours and even more. In the past, we used to do these the shelters for a couple of hours, but now we are preparing for longer hours. There will be electricity, water, all kinds of proper living conditions for people to be there underground. It's fully safe. It's tested several times, and the allocation differs. We have different sizes. There will be different sizes for different areas. We have small bunkers for 8 people up to 35, 38 people. The first one we will start with the first one very soon in the coming week or 10 days. And we will add some options depending on the local requirements. Okay, thank you, George. There's another question. How can we support? How can we support? Shall we support only financially? Pahapan, NGO, what else we can do? Maybe I'll ask for the first part, but then maybe Hratch or George would be able to join. I mean, at the moment we work together with Pahapan NGO, and if you want to transfer funds, if you want to donate, you can easily use Pahapan NGO's accounts, which are under our page. That's number one. The second, if you want to use PayPal, we also can provide you that opportunity. We have partner organization Bagrat Armenia. The only thing which we would like to ask you in the comment of the donation, both through Pahapan or Bagrat Armenia, mention hashtag support so that we know that the donation comes through us, and we will definitely keep you informed about the process. The campaign will take part at least by the end of this month, by the end of August 2020. So please be active and engage your people and friends and colleagues. The initiative itself is a grassroots initiative, so we would like to see as many people as possible. The amount of the donation is not that important, but your participation is very important. And we really will be very happy if hundreds and thousands of people will join us or other initiatives for this particular purpose. George or Hratch, if you would like to add something on that, please. What else? I suggest Inga actually to answer, because there are several platforms. It will be good to explain more detailed regarding with this. Inga, please. Very good. Okay, բարի օր բոլորին։ Ես հայերենով խոսեմ երևի եւ շնորհակալություն ես միջոցառմանը մեզ մասնակից դարձնելու համար։
Հարցը իրոք հետաքրքիր է եւ ողջավորում է։ Ես հասկանում եմ, որ մարդիկ ցանկություն ունեն մասնակցելու սահմանի կյանքին եւ պահապանի գործունեությանը աջակցեն։ Արդեն նշվել է բազմիցս, որ մենք աշխատում ենք ստեղծել ապահով վայրեր տարբեր սահմանային գյուղերում, մինչ օրս աշխատել ենք դպրոցների եւ մանկապարտեզների տարածքները դարձնել անվտանգ։ Այժմ ունենք կարիք ավելի ընդլայնելու մեր գործունեությունը եւ մտնել այն տեղերը գյուղերում, ստեղծել ընդհանուր տարածքներ, որոնք շատերին ավելի կծառայեն, քան երեխաներին, նրանց դասատուներին։ Այդ իմաստով մենք կարիք ունենք նախ եւ առաջ օգնելու մեզ տարածելու այս ինֆորմացիան եւ մենք ուզում ասեմ, որ վաղվանից մեկնարկելու ենք մեկ այլ մեծ քարոզարշավ, որը ուղղված է լինելու դրամահավաքի եւ այդ ծրագրի արդյունքում, որը մենք Facebook-ում ենք ծավալելու, մենք ունենանք մեծ արդեն հնարավորություն ներգրավելու մարդկանց եւ բոլոր ձեր ես խնդրում եմ բոլորին այդ իմաստով հետևել պահապան հիմնադրամի էջին եւ միանալ այդ կոչին եւ տարածելու դրամահավաքի մասին տեղեկատվությունը, որտեղ նաեւ մանրամասն գրված կլինի, թե ինչ նպատակի համար է օգտագործվելու նշված գումարները։ Երկրորդը մենք սիրով, քանի որ Տավուշին օգնելը նշանակում է մասնակցել Տավուշի կյանքին, հրավիրում ենք բոլորին հնարավորությունների սահմանում ինչ կա, որ մենք կարող ենք օգտագործել առաջ տանելու մեր ծրագրերը։ Աջակցության ապաստարանների եւ թաքստոցների կառավարման եւ կառուցման հարցում, մյուս կողմից նաեւ քաջալերելու եւ մասնակից լինելու Տավուշի կյանքին։ Տավուշը Երևանից ընդամենը Իջևանի եւ Հարակից գյուղերը 2 ժամ են կողմել, բայց մենք պատրաստ ենք եւ ուրախ ենք հյուրընկալելու ստեղ բոլորին։ Այստեղ գյուղերում երիտասարդներն ու երեխաները ուրախ կլինեն ձեզ տեսնելու որպես հյուր եւ պարզապես այստեղ լինելով դուք կարող եք ձեր լուման բերել այսպես ասած Տավուշի նոր Տավուշի վերակառուցմանը, որը կլինի ավելի հզոր, ավելի դիմակայուն, ավելի պատրաստ բոլոր տեսակի փորձությունների, քանի որ այս այն մարզն է, մեր ստրատեգիկ մարզը, որը պաշտպանում է երկիրը, ինչպես արդեն տեսանք եւ համոզվեցինք։ Ես խնդրում եմ այդ իմաստով բոլոր հարցերով Հրապատ Արմենիային, սահման հկային կամ պահապան հկային մեր էջին կարող եք դիմել, կապվել, տվյալները բոլորը կան եւ անել ձեր առաջարկները, ինչ եք դուք տեսնում, ոնց եք դուք տեսնում մասնակցությունը կյանքին, ասեցի նյութական կամ մասնակցության կարգով ուրախ կլինենք բոլորին այստեղ հյուրընկալելու։ Շնորհակալություն։ Երկու բան ունեմ ավելացնելու։ Արփինե Ղազարյանը հարցնում է, բայց անգլերենով են հարցերը, նորից պետք է անգլերենին ասեմ. Can Papan enjoy the possibility to do monthly transfers? I think it's a very good point. I mean, if people would like to contribute on a monthly basis, and I think Papan NGO should consider providing that option as well. And also Caroline Constant asks, how many do you plan to build? I think she's talking about bunkers, and how much does one cost? Who would like to answer on that question? Thank you very much for these 2 questions. These are very important to us. So let's start with the second one. I'll pass the word to George Tabakian, who is the responsible for all these technical related problems and questions related to bunkers. And he'll give you the details. And I'll take the first question then. Thanks. Okay, I'll reply to the 2 questions. First of all, how many we need? We need a lot. We need, in the past, we needed only for the schools. Now we need for each house and for each neighborhood. Currently, the governorate office, they are mapping the whole villages, not only the part which was affected recently, but the whole villages in Tavush to have almost final number for the bunkers. So we'll keep on adding those numbers. And the cost of one bunker, well, I said as it depends on the size, but the biggest size that we are building right now, the cost is around $15,000. Now, how can you support Tavush? This is very important. We get this question always. For this event, what you can do is either share this event with your network or you can transfer money.
but that's not what we need from you. We need a long-term support to Tavush, which means coming to Tavush, visiting the area, buying fruits and vegetables here, and finally, why not investing here? This is a place with great opportunities. Even if we are in a war zone, there are great opportunities for investment. The government office and many NGOs, they are ready to help people to find good opportunities for investment. Actually, that will be the best way to support Tavush, because economic development is long-term development. Okay, pardon. Շնորհակալություն։ Այս բան ոնց որ նոր հարցեր մենք չունենք։ I would like to continue Sure. regarding with the subject that George mentioned regarding with the investment, because actually this is my topic. So this is the main work what I am doing here as a governor. Yes, I would like to mention that the investment projects are the maybe high priority projects what we can have in our region, because the most important participation in our life, as my colleagues mentioned, is the participation as an investor. And I think that the biggest participation of the diaspora is right here in investment projects, not in charitable projects, but in investment projects that have a return, that have a good business, which is also good business opportunity for all of us. Most of the projects what we are considering in Tavush, of course, agricultural, but not only. There are a lot of projects in tourism, because you know that Tavush has very rich nature, and not only. So investment packages are starting from $5,000 to $10,000. We can discuss all these projects privately with all investors who are ready, who are thinking for that. And I am ready personally, to find the time for this kind of discussion or presentation. Thank you. Thank you. Aida Nazareth Hartzevel, whom you work with, as I know a few rural assessments are done already, we need coordinated and strategic approach. Կարծիքով մենք արդեն պատասխանենք, բայց ամեն դեպքում նորից պատասխանենք, որպեսզի մարդկանց մոտ հստակություն լինի, ինչպես ենք մենք ձևորում այս public-private partnership-ը։ George, համեցիր։ Okay. So I will answer to Ms. Aida Nazareth regarding with whom we work with. Ms. Nazareth, I believe you joined late. That's why this is the first thing we mentioned. I will repeat it again. I've been working in Armenia for 10 years, and this is the first time I see a very well coordinated effort for supporting Tavush. So the coordination is between the governorate, representing the government, the church, and private NGOs. All the work is coordinated by the governor's office. So so everything is done properly and efficiently. I believe this was your question. So whatever we're doing here, bunkers or economic development, is all done in coordination with the governor's office. Hratch, if you would like to add something. Hratch, if you would like to add something, please join. Coming, there's only a few minutes left. I'll give my last remarks. A lot of my friends are watching from the US. It's a message that's slightly off topic, but I just want to say that I'm very proud of our people. After these events, especially, we saw a united front from everywhere. I mean, every community stood up to the challenge, and everybody's doing everything they can. And we're doing what we can here. Sometimes I know, being an ex-diasporan, it's very hard to be far away at times like this. And you feel helpless, you don't know what to do, how you can help.
And I just want to say that we're here. Here is a very concrete way that you can participate in strengthening our nation. And thank you and goodbye from me. Շնորհակալություն Հրաչյան, and I think ինձ թվում է մենք պետք է կարճ կապենք, որտեղ հիմնական հարցերին ոնց որ անդրադարձել ենք, մենք միշտ պատրաստ ենք պատասխանել հարցերին, եթե մարդիկ ուզում են դիմել, անձնապես պատրաստ ենք իրենց հետ շարունակել խոսակցությունը, մինչ ավարտս ուզում եմ խոսքը փոխանցել Բագրատ Սրբազանին, որպեսզի ինքը ամփոփի եւ մի հատ վերջը գամ, հետո սկիզբը գամ, լեզուն դուք ընտրեք, հայերեն կամ անգլերեն կամ երկուսն էլ կամ երեքն էլ։ Այդան հայերեն գիտի դրա համար, բայց I'll tell in English. Aida Jan, the only thing you have to do is to encourage the people around you to donate, invest, and make our life stronger, not our life in Tavush only, but our life globally. Եվ քեզ պարզապես շնորհակալություն մասնակցելու եւ քաջալերի մարդկանց հանգիստ խղճով, որ ճիշտ տեղն է գնում ամեն ինչը եւ նաեւ ինչպես կասեին check-ը գրեք. Donations. We need donations. We shouldn't go around left and right. We need donations, we need participation, we need investment. Investment in any sense. Just coming, visiting is also an investment. So, սա միանշանակ, մենք խաղալու տրամադրություն չունենք, բացարձակ խաղալու տրամադրություն չունենք, եւ ոչ էլ լեզու ծամելու տրամադրություն ունենք, այսօր եւ ընդհանրապես մեր նպատակն է, որպեսզի մարդիկ հայերը մասնակցեն, իսկապես ձեռքերը տանեն գրպանին իրենց սրտով եւ գան եւ մասնակցեն եւ զորացնեն մեր կյանքը, ինչպես որ այս 3-4 օրերին պատիվ էիք զգում, որ մեր բանակը ճակատի վրա, մեր ժողովուրդը ճակատի վրա ապրում էր, բոլորդ մտահոգ էիք, բոլորդ սրտով կապված էիք ամբողջությամբ, հիմա ժամանակն է այդ սրտի զգացումը վերածել շոշափելի մասի. It's time about to tangibilize our senses and make our footstep, our presence really reality in the life of not only of Tavush people, but in Armenia and in Armenians globally. And վերջին բանը, որ ուզում եի ասել, ճիշտ ես նաև Repat Armenia-ին եմ ուզում ասել, կազմակերպության որպես, I would be very happy to see you, to see your next gathering held in Tavush, either in Ijevan or I would suggest in Bert, because sometimes we are having our summits, gatherings, etc., in the places that have no relation with our region. So I would very strongly encourage you. Thank you for listening to this. Thank you for initiating this webinar. But I would very much strongly encourage you to have your next summit, next meeting, next assembly, whatever. Invite a lot more people to come and to visit together Bert, Shamshadin region, which is the front line of our country, and that would be a great impact in the life of our people. Thank you very much. Bagrat Սրբազան, շատ շնորհակալ եմ, ես երևի հայերենով պատասխանեմ, ձեզանից հետո խոսելը շատ դժվար է, դրա համար ինձ թվում է մենք ամեն դեպքում սա ոնց որ ավարտն է մեր հանդիպանը, ձեր ասածը, որովհետեւ մենք պայենք այս ամենաբարձր նոտայի վրա, ուղղակի նշեմ, որ մենք եղել ենք Բերքաբերում եւ հենց որ այս վիճակները փոխվեն եւ մենք հնարավորություն ունենք մեծ թվով մարդկանց բերել, մենք անպայման եւ շատ ինտենսիվ շարունակենք մեր ծրագիրը ցանցացնելու մեր հայրենադարձներին եւ սփյուռքահայերին սահմանապահ, ես անպայման ուզում շեշտել սահմանապահ, ոչ թե սահմանահայ համայնքների հետ, մարդկանց հետ եւ ֆանտաստիկ ժողովուրդ է ապրում մեզ մոտ, ֆանտաստիկ ժողովուրդը, բայց որ կարիք ունի մշտական աջակցության եւ մասնակցության, ոչ թե միայն ֆինանսական։ Նորից նշեմ, #SamanStrong, donate արեք, մասնակցեք, այդ հնարավորությունը կա, մենք անընդհատ տեղյակ ենք ձեզ պահելու, թե ինչքան ենք գումար հավաքել, քանի բունկերի համար արդեն մենք գումար ունենք։ Հուսով եմ, որ մենք գոնե մի քանի
բունկեր կունենանք, եթե ավել լինի, մի մտածեք, միշտ դրա կարիքը կա։ Հենց որ ավարտենք այս ծրագիրը, այս մասնակցությունը անպայման կմտածենք ավելի խորը թե ինչ այլ տեսակի ծրագրեր կարող ենք իրականացնել, որպեսզի նաև այլ դաշտերը փակենք եւ նորից նշեմ, որ սահմանը այսօր մեր բոլորի սահմանն է եւ մարդիկ ովքեր որ այդտեղ կանգնած են, պաշտպանում են մեր բոլորիս անվտանգությունը։ Կապ չունի մենք ապրում ենք Տավուշի սահմանից կամ Արցախի սահմանից 10 կիլոմետր, 50 կիլոմետր, 100 թե 1000 թե 10000 կիլոմետր հեռավորության վրա է։ Շնորհակալություն բոլորին մասնակցության համար, դիմեք մեզ, կապը պահպանեք #samanstrong։ Շնորհակալություն եւ ցտեսություն բոլորին։